has mı? Pekin has mı? Pekin has mı? Yes, has mı kaçırmış mı var? Ne var lan? Hekten beri make it. İmnar ki lutar bela. Kentron makrucunu. Minkem arresor mer versma hakimi kentebel. Hapman esamis emyusamis esamis emyusamis. İyi kamisa yes tatilim da bir tut. İnki kim bekar mıyım bu mare? İnki kam piti kınam bu kam yeste. İyi kamisa yes namak istatsınım. Yerot orvan tasku pekak bu mare stanlam. Yes imaj katan kınem uzun. Yes boğol uçun çem kınzum. Yete isim ki savar tatsak çık isim ve tutsam ele poğut sen makre. Yen partavonu te yes buçayı tanenim bu mare tan. Ոչ թե ստիտ աչքիները կապել համար նամակը ուղարկեմ, բայց իրենք ամիսը փողոց են տալիս։ Ուկնու կապ են խաղում։ Մեղք են այդ ժողովուրդը։ Աշխատել ենք մենք մեր քրտինքն ենք խսել։ Ամենասկզբից ես եկա դիմումը գրեցի, նա վերջնը չեմ էլ ստանում։ Մեղքը չեն այդ ժողովուրդը։ Ոյս չորթը չեն դու, ասում ես հարկադիր, ասում ես գնա քաղաքապետարան, քաղաքապետարանից գալիս, ասում ես գնա հարկադիր։ Սաղի ձեռը նա։ Հարկադիրները հալալի։ Մեր փողերը սաղ բանն արա, ասում ես տվել են գազի փող։ 3 պատոկա արդեն։ 3 պատոկ արդեն մարդկանց տվել են, հիմա էլ կասեմ լուծարվելա գումար չկա, գնացեք մտածեք։ Եթե պետությանը մի հատ 10 դրամ փարկելն է, մեզ նույն ռոպեին մեր խնդրի առաջ կկանգնացնեն։ Ունել են վերցնում։ Թոմի փողերը տան ախպին ջան, աշխատել ենք մենք մեր քրտինքն ենք ուզում։ Ոչ թե նամակը ուղարկել են աչքերներս կապելին 3 ամիսը մեռնում են գնալ գալով գումար պիտի տան այդ գումարն չեն տալի։ Ո՞նց հասկանում։ Սույն թվականի դեկտեմբերի բան, սույն թվականի 2014 թվականի դեկտեմբերի 1-ին կենտրոն համայնքը լուծարվա։ Ու ժողովուրդը մոտ 300-ից 300-ի մնացին անմարդ։ Ժողովուրդը ամեն օր դռնե դուրս եցելով նախագահի նստավայր, կառավարությունը քաղաքապետարան։ Սպասում էին իրենց ռաշիդայինները։ Ու ասում էին դուք ստացի։ Ժողովրդին խափելով ամայրախ ուժը 1 տարի։ Ասում են մեքենաները ծախվի։ Մեսափի են ծախվի։ Մեքենաչկա քաղաքապետարանը ծախվի։ Մեսափի են ծախվի, ժողովուրդ ջան, ձեզի հույսով են կանում, որ փողերը կտան։ Ջրի մեքենաները ծախվելա, բոլոր մեքենաները այն, որը շահարկում են ենթարկա են ծախվելա։ Ու ստացել են ժողովրդի կարելի ասել 60%-ը, 40%-ը գալիս են, այսինքն կանեն զանգահարում են 252 խափելով ժողովրդին, այսօր եք, այսօր եք։ Ու առ այսօր դե այսա գարաժը որ ստանան ճանաչում, այս բոլոր ժողովուրդը մեկ ունի 300,000 ստանալիք, մեկ 500,000, իրենք ողորմություն չեն խնդրում։ Իրենք պահանջում են իրենց քրտնաջան աշխատավարձը։ Որ պետությանը 10 դրամ պարտք է ստանում, պետությունը բռնում է կող բդից, որ չի տողում, բաբշե շնչե։ Բաբշե չշնչե։ Ինչև իրա 10 դրամը չբեկա։ Մայր գումարն ամենակողը մի երապատկմա, քառապատկմա նոպոկը։ Հիմա մենք եկել ենք։ Իսկ մենք ճանաչե, չկա գումար։ 30 տարվա վարորդ է, մեզ կարմիր լույս վորանսում են, 20,000 մի անգամից ստուգանում է, որ ուշացնում ես էլ, 5,000-ով ավելացնում է։ Բա այն փողը, որ մնացել է 3-4 ամիսը 10%-ն ու վատալու։ Ես էլ եմ ավելացնում, դե թոտա։ Խնդրում ենք ասենք ժողովուրդ մեկը մոտեցել է աշխատել եմ իմ փողն եմ ուզում զիբիլ եմ թափե ուրիշ բան չեմ խնդրում ենք ասենք ժողովուրդ կառավարի փողը բերի տա ախպերջը քաղաքապետարանից պորտական չեմ որ իրա զիբիլը թափի ու ինքը գումար չկա բերի փողերը եւ որ սրանք են ճանաչումյանց փող որտեղից պետք է տա դրանք մարդիկ են խոսում են դուք բայց որտից եթե նա արդեն երրորդ պարտիան տվել որ սրանք ճանաչում քեզ որտեղից է գումար տա դրա մասին խոսացեք որ խափում են ձեզ հա խափում են ճանաչելուց հետո գումար չկացի լուծարկել բայց դեկտեմբերի 1-ին դեկտեմբերի 1-ին ես որ քեզ խափում եմ Ես իմ երեխեքի համար աշխատել եմ, որ իմ երեխեն լավ ապրի, բայց չի նշանակում, որ իմ փողը կարելի է ուտել։
Ենքանա էլեկտրեսենեք մենակ կինա կայնացա փողոցն արվում տղամարծես վատես գրած իքենես կայնելես Ես քիշեն իր հանգիստ քնել է բայց մենք որ մեկը բան չի Կենտրոնը լրի մակրացրել ենք մակրոթա չէ Հասարակ մի բան ժամը 9:00 քաղաքապետ Կարոն Մարկարյանը գալիս է Ութանց 30 րոպե պիտի տարածքը լրի մաքուր լինի Որ ութանց 30 րոպեից մի րոպե դու ուշ մտնեի քեզի կամ պատվեն այդ ոչխա որ խոսքի դուր չեմ տվել իրան ես այսքան ուշ տանում արդը հիմա դե այն ասեմ որ ոչխարը ես եմ թե փակագծերով արդեն ես ինչ եմ ուզում իմ գումարը եթե չեն տալու այս նամակ ինչի համար են ուղարկել 3 ամիս առաջ որ երրորդ օրը ես իմ գումարը պիտի ստանամ աչքերս փակելու համար 3 ամիս է մերա ես Սանգելով 244, 242, մերը հարկային գնալով, հիմա վերջապես իմանում ենք, որ սրանք են ուզում ճանաչեն, որը ճիշտա, մեղքը չէ ժողովուրդը, բոլորի ես տնից տեղից կտրվեք է էշություն են արել, իրանց ոնց են ասում, էրես են պարձացրել, մաքրել են լրիկ ամբողջ կենտրոնը, որ այս արվադրությամբ մարդիկ կանեն, իրանց քրտինքը չկարողանան վայելել, Քիչն է լավ բան։ Փող մեր քրտինքը մեզ տա։ Ես բուջե ունեմ, թե բուջեից մարդկանց փողեր է տա։ Ահա, այստեղ եմ, քույրս ունեմ, ծնկա, այդ հակտա է, գրեթե։ Ուրեմն, հասկանա պատը, երրա պատը։ Իմ փողը չեն տվել, ես դրա համար այդ ակտերը եղա պատել, ով պետք է դրա համար պատասխան տա։ Իրանք իմ տեղը կվճարեն, ու չեն վճարել։ Այդ հիմնարկը պատկերը քաղաքապետարանը։